Aesor imnutos asto partare. Vodem asto khoskim mech letsunen ais paraparutyan khoskero shnagatyun haytnelu vatvernero. Եվ ես կուզեմ փունջը ցեզի գարտան աստծո խոսքեն։ Սամոս 9 1 10 2 Քոություն բիդի մարուցանեմ դերոջի ին բոլոր սրտովս։ Կու բոլոր սկանչելիքները բիդի պատմեմ։ Քեզ մով ուրախ բիդի լամ ու ծնձամ։ Կու անվանըդ Սամոս բիդի երկեմ ով պարձիան։ Samos inisun yergu megen chors. Bari e kuanal verochmen. U samos ce kuanvan o parsian. Arbuner ku vormutyunut u kisherner ku havadanutyunut batmen. Basr lar unetson nvakaranero u davivo yev knari tsayno basazitun ovder ku korzov tsis urakhatsir ku tserkeru korzerov piditsnzam. Yev samoserkun Pazmati Samosner kradze paraparutyan povantagutyan. Hayrul erot Samosu, hayrul çorot Samosu, hayrul yotu, hayrul dasnı mek, hayrul dasnı yotu, hayrul dasnı utu, hayrul yeresun hing, hayrul yeresun vets, hayrul yeresun utu, hayrul karasun hing, yev hayrul hisun. Ason kolore paraparutyan Samosneren yev Գրեսեք դե Սամոսերքում որ չափ կարևորություն ունի Փարապանության։ Ուրիշ համարներ Հեսվա 7:19 Իսրայելի աստծուն պարտուր Երեմիա 13:16 Ձեր դեր աստծուն պարտուրեք Հովաննու 9:24 Աստծո պարտուր Հայտնություն 14:7 Պարտուրեք Հայտնություն 19:7 Ուրախանանք եւ պարտ տանք անոր Սամոս 5:14 Շնորհակալություն զոհի Աստծո եւ քու ուխտերդ կդարե պարցիալին ունեղության օրը ինձի կանչե ես քեզ պիտի ազատեմ եւ դու զիս պիտի փառավորես որով եդեմ շնորհակալություն մատուցանողը զիս կփառավորե Երկրորդ մնացորդ 10-20-րդ գլխում մեջ հատկանշական տեփ մգա։ Հոսապատ տակավորին օրերն էր եւ իր երեք տրացիները ասենք իր ճշտամիներն էին եւ որոշած էին իր վրա հարցակել։ Ասոնք շատ զորավոր բանակ ունեին եւ Հոսապատ անգարելի էր որ գնար ապ պարագին տեմ տնել։ Եվ ուրեմն ինչ էր Հոսապատ։ Գսե արաբոտյան գանուք ելան, Երջախունքներ կազմեցին, որոնք բանագին արջևեն քարելով դերոջը Սուրբ Պարկը երկել եւ երկեցին եւ ըսին կոհացեք դերոջմեն վասնզի անոր ողորմությունը հավիտյանը։ Երևակայեցեք, շտամիներ իրենց վրա գարցագին եւ գսեն կոհացեք դերոջմեն վասնզի անոր ողորմությունը հավիտյանը։ Եվ ինչ պատահեցավ, երբ այս Ծնդության երկերը, Կողոպանության երկերը երկեին, դերը Ամոնի որդիներուն, Մովապի որդիներուն եւ Սեիր լեռան բնակիչներուն վրա տարանագալներ հանեց, այսին շտամիներ հանեց անոնց դեմ, եւ գսե անոնք կոտորվեցան։ Անոնք փոխանակ Իսրայելի վրա հարցագելու, իրենք սկսան սպաններ, եւ Իսրայել կրկվեցավ։ Աստծո պարտ տանք սիրելներ, որովհետև այն հրաշքներ գործող Աստված է։ Եթե պարտ չտանք, մենք պիտի լանք անդարբեր և պիտի լանք աբերախտ և աբերախտությունը կեշմանը։ Անոնք որ լա ընտանիքի բարակաները, լա օդարները, պարիքները լացեն և աբերախտություն ստացած են նոր փոխարենը, Սկացած են այդ վիշտը, աբերախության վիշտը։ Աստված չեն կուզեր, որ ինքան աբերախության վիշտը ստանա։ Եվ ադոր համար է, որ մեր գործն է, մեր բարդականությունը միշտ պարտան իրենը։ Սեզ մեզ իրեններ, ով չէ վայելած
асзо рашкнер. Ես ստայբոր քոլորդալ դարպերծեվերո ծերմանգուտեներ միջեմ այսօր։ Այսօր իսկ դուք աստո ռաշկները կվայլենք։ Եվ ես այսօր պոխարակ ձեզի վասա անգամ լսած կարոզը դալու։ Ես կուզեմ վգայել, թե ասված իմ գյանքիս մեջ, կամ ընտանիքիս գյանքի մեջ, ինչ ռաշկներ գործած է, որոնց համար մենք հավետ երախտաբար դենք Աստծո։ Այս պատմելով ես ուշադրությունը չեմ ուզել իմ վրա կենտրոնացնել, որովհետև ես չեմ խնդրահարական, ռաշկներ գործող Աստվածն է խնդրահարական։ Եվ մենք Աստված է, որ կփառավորենք, երբ կվկայենք իր ռաշկները։ Երտամասկե 80 տարի առաջ, երբ մանուկ էի, դիֆտերիա հիվանդության տրվեցա։ Արոնք որ ասվանքյան անունը լսել ենք վախնան։ Որդեր դիվտերյան պոխանցիկ հիվանդություն մնե մասավար պատ զիկներու մեջ, որ կխեղթե զդիգը։ Եվ ուրեմն մեկը իմացած է պետության, որ ասինչ տունի մեջ դիվտերյա ունեցող մանուկ մկա։ Եվ պետական երկու պաշտոնյան էր ուկան, որպեսի ատ մանուկը վերցնեն, ատ տունեն, որդեր պոխանցիկ հիվանդություն է։ Դունը չենք իդեր, ջամպան սապիչ մգար, որ մեր սապիչներ, հոնգը մտնեն և գարցնեն Յուսուֆյաններուն դունը, գրնաս պացադրեն։ Անի մեկ են գահասկնա, որ խնդիր մգար սկա, ուրեմն այո գսե, և ճիշտ թագարակ ուղությունը ծույց կուտա։ Սե որ ասանք եթե տակ, անակ տարնակ Յուսուֆյաններուն դունը անմիջապես սապիչը մեր դունը գուկա։ Եվ իմ ծնողքի սկսել, որ տղան բացուցեք, եթե այսին ինչ որ է հարցը լուծեցեք, որտեղ երկու պաշտոնյաներ ձեր տունը ուկան, սիսկ կբացնեն։ Եթե չբացնեին, ինչ պիտելներ։ Այդ պաշտոնյաները սիսկ կարանտինայի հիվանդանոցը պիտանեին։ Բերուդի մեջ կարանտինայի հիվանդանոցը, մանոնք որ ծանոտ են Բերուդի գիտեն, հոն ողջ մտնողը ոչ դուրս չի կար, վերած դուրս ուկա։ Եվ ուրեմն ես այսօր ոս ձեր առջևը եցած միջը լայի, եթե այդ երկու պաշտոնյաները մեր դունը կային, և ձիս կարանտինայի հիվանդանոցը դնային։ Պարկը Աստծո։ Աստված ոչ թե ձիս բացուց, նաև բժշկեց։ Երկրորդ հրաշք։ Ալինը, մեր երկորդյակներու աղջիկը, ձնավ։ Երբ ծնավ, չեր գնար շնչել, տոկերը ժզվված էին, չեր գնար շնչել։ Եվ ուրեմն պենիկ եղան, ամիջապես բժիշկը ձակ մձագեց կուրծքի վրա, որպեսի գրնա տոկը ազատ աշխատիր։ Երեք շաբաթներ ինտենսիվ կեր մնաց, միշտ էր իր եղբայրը դուր եկավ, մենք սկսանք վայրել բիզնիկ Ալեկը, բայց ինքը երեք շաբաթներ վերջը բժշկված դու վերադարձավ, և միջև այսօր երկու զավակներու մայր է, հոգևոր ծառայություն գնե դերոճը, երկեր գկրե, իր երկերը մենք երկենք, Փարքը դերոճը։ Համասարան ընդունվելու համար, իմ ճարտարապետական դպրոց ընդունվելու համար, ես դժվարության առջև կտնվեցա, որտեղ ես, երբ որ համասարան գերտայի, միևնույն ադեմ գենաս դպրոցի մեջ ուսուցչություն գնեի։ Եվ ուրեմն ինձ շատ ծանր էր իմ կործս, թե ուսուցչություններ էր, թե համասարան գերտար, եվ ուրեմն տասիմը մեջ ծախովեցա։ Եվ ամոտ չէ, ասիկա բգայելը, ծախովեցա, եվ ծախողությունը բաճար եղավ, որ ինձ իր ամակ մկա, որ տուն ճարտարապետական դպրոց չես գնար ընդունվիլ։ Ասիկա ինձի համար մեծ հարված մնե, որ դա ոչ երազս ճարտարապետական դպրոց ընդունվիլ էր։ Նամակ գրեցի, նամակին պատասխան եկավ, որ չես գնար ընդունվիլ։ Ասի որ ես դերոճը վստահելով կալմը գրանեմ, նայեմ ինչ գրնամ։ Կացի համասարան, ճարտարապետական շենքը, ներս մտա, քարտուղարուհին, ասի որ գնամ ճարտարապետության դնորենը տեսնեմ։ ճարտարապետության դնորենը զինվորական մներ։ Մարդիկ իր շուկենգը վախնային,
Moshte do khosir, shu ken vaqte. Yem savor var jawat kunonis, si chunin, pat spuzem desten. No sa cheskim na desten. Kani vor jawat kun chunis cheskim na desten. Zinke atsa sekretere ture timasner, ture zarginer smadam. Bak, şubaret sabah sove, ısı var, yes asem, in barakas asem, gıhıtrem sesmen, yes kuzem gardara bedirler, bayman ne rupermo, yes çıntur besem. Pats, inzi arit pınar dibek, arit pınar dibek, ev, ıstayem var, bidi çizırçak. Martı, geçav, bidi grav, zarvatsav, im havatsak utyan ıskam. Isa var, Lavdalas, kınar bir horunk. Namak beye gav inzi, yev namak güse vor, okey, kezi arit kudank vecamiz. Yeta as vecamiz va meç, voye ve teratun tü istaz, havidyan cezgirnar cadar berkün insanil. Ayt vecamiz va meç, yes tasaranin, batmo tsangi meç yeva. Anak vor, at gavur çelanan tsang. Parkı, teroçun. Հիմա մենք շատ տրանչուն ենք, հայրի գստազի մեր դունի ձասերը գողկան, մամասան գողկներ, որ ձասերը լման հոգացվին։ Եվ ուրեմ են տբրած բիդուսանին համասարան, ուրգ է տրամ, համասարան ու տրամի բետքունի։ Մենք դնորեմ ունեինք, որ երմադեն որ դիմար հովիվ մներ, եվ դիմար տնոր եմ ուներ։ Սա որ դա ստրամ, ես կեզի սկարիշիպ եմ միտի կտնեմ, եվ որ ամեն ինձի սկարիշիպ մը կդավ ամերիկա են։ Մենք ուրվացի ենք, կդավ ուրվացի գիմը, որ զավակ չունի, եվ անգե տրամ առավ, որ մեզ ես ուսանին, բայց մեկ տարին, առաջ տարին ուսանեցա։ Առաջին տարի են վերջը, երբ ուսանեինք, դեսա որ երկու ընկերներս դեղմը գերտան։ Ասի որ ուր գերտակ, ասի որ դեղմը գերտան։ Լավ ուր գերտակ, ասի որ սկալիշիպի application բիդի լեցնենք։ Ասի որ լավ, ես հարկամ է դերնի, լավ սիտին զեսեգուր, կացին։ Երեք սալ application լեցուցինք սկալիշիպի համար։ Սկալիշիպը full scholarship էր, այսին ապոշտ բրոցականը, պակետմանի, հիրկերու տրամ, գոշիկի տրամ, լաբրատորիի հապուսներու տրամ, ամեն պան, ատ սկալրջիմի մեջտեր։ Բադասխանը եկան, երբուկին ոչ ասին, ինձ այուս։ Պարկը դան բարքոնը գնստեի, մեր բարքոնը կեղեցիկ տեսարան ուներ, արջեր մինչեր բրեգան ձողներ, բարքոնը գնստեի, ձողը գտիդեի, գաղոտեի, սուրկիրկ կարտայի, եվ նա է գկծեի, յուղաներ պաստարներ ուրա յուղաներ գկծեի։ Որ մնստածեի, ասի պատրազմի շրջանին էր, մնստածեի, եվ պաստարը արջեր լսեր, ես ալ գկծեի, աղջիկս կամ դվասեր, ներսեր, գանչեր, բաբա, գուկաս, օքե, կացի, հազիվ իրկով ասա, ռումպը պայտեցավ բարքոնը, ատորս գդոր-գդոր եղավ, բաստարը գդոր-գդոր եղավ, եվ ես պրգվեցա, պարկը հերոչը։ Ամերիկայի վիզա առնելու համար մենք պետք է երթային հյուպատոսարան, անոնք որ բերցի են, գիտեմ, ատտակնապները որ կանստեին, արևերքեն արևմուտք երտալու համար, որդև սահմանին վրա զինյալներ կային, և նաև դանիտներում վրա գաննաս սպած աս տաները, ոչ ճակորսները կային, որ զենքերը պրնած բարը գտիտեին, և գզարնեին, ով որ մերավ, մերավ, իրեն ծոգը չէ, չեին կիտեր որու գզարնեն, բայց գսպարնեին։ Ուրեմն պետք է մենք արևմուտք երտային, որդև հիվադոսարան արևմուտք էր։ Երանք տաքսի մարինք, ապոչ ընտանիքով, ասինք ռիսկը բիդնենք, ուրիշճար չի կար, վիզա պետք երնենք, ամերիկայի տարողներ։ Եվ մենք անցանք ատ սահմանեն, պամը չպատայեցա։ Հիմա կացինք ու բադոսարան,
Şarkı yergayne, ame mark yetere nerspit mı te, vizar ne roman, verçabes menkar mıdank. Urama mıdank, harcı porcera ıstora krets, tuşse lank, mekşan verçe, rump mı baytetsav, hübadosaranin kova. Hübadosarana koç fetsav, yergu amiz. Bu eve mege, at hübadosaranı çelgınlar yerdal. Menk vizar arac veratarçank tun. Parkı, Eroç. Krasnoyarsk im Dorayer, Dorayer anon por Beyrut'dakiden Dorayer. Ya Dorayer yes amen or gertayi ku kayı mı? Der dun mısadzin ki bitemem, madras bir oraya bilirler. Ya amen an kan bor dun ku kayı, balkon gerleyi, tideru bor hiç kubadayı, bu der mis zenki tsayın gar yabayla. Balkon gerleyi, ya gınayi bor, an campayen bor yes yegazeyi, Rumper gebayten, mek mok gebayten. Nüün campayen, bor aske karoç şamaraç, geç şamaraç. Yes, otos kişat dünya gazeyi. Yes, boş mınatsi. Parkı, eroçı. Yep Amerika'ya yegank, mer münetsatı, nütagan, mer hiç vor müneyink, ammena manats Beyrut. Եվ մենք շատ զիկ կումարովը հոսացանք եւ հոս մեր յուղի մեջ կդաբգվեինք։ Եվ ըսկսա աշխատիր եւ այլն, եւ բայց լավ չէ, մեր նյութական վիճակը լավ չէ։ Եվ մեր կրետը մենք մեր փոլոր տրամը կործացեցինք, մեր կրեդիտ կարտերն էլ փոլորը կործացեցինք, մնաց $100 կրեդիտ կարտի վրա։ Եթե $100 արկործացեինք, ապկեվերջը պետք է ճամպանյանայինք, հոմլես կապամը, որ տրամ հավակեինք, որ գրնայինք ապրիլ։ Այս վիճակներում մեջ էր, որ մենք սկսանք աղոթել, դեր մեզի ճամպամը, մեզի լուծումը դուր, այս մեր, այս անել վիճակեն դուրծիեն լելու համար։ Այդ աղոթքի շրջանի մեջ էր, որ հեռացան մեկը, Hunastanen. İm mek ıngeres. Beyrudi ıngeres megen. Or Hunastan gabrer, yer başta yayar, yer lav korzu ben on. Isa maik inç beses yevaylen, isi lav en park deroj. Isa maik panime betkunik. Isi çeke var ki anuna, çeke var park deroj, amen panlarım. Okey. Şan lav isa, heratsaynı kocetsink. Heratsaynı kocetsink, maiz arpin anderem bidi grab. Ասա չանին դսա ինչ է սիր ամեն բան լավ է սիր մեր $100 տրամ ունի միայն կրեդիտ կարտի մեջ ինչպես ամեն բան լավ է ճիշտ է սիր յելան ամիջավես նամակ կգրեցի Հունաստան ընկերոջս սիր որ քե որ գերը քրացային է բա քեզին սի ամեն բան լավ է բայց ամեն բան լավ չէ բորով տանը դեր ինքսին ինչ չկդանք է բայց Նամակ արած Պարգյանին ինձ գերացայինը Ամերիկա։ Մայք բանի բանկայի հաշիվիտ թիվ ինչ է։ Ինչ պիտես բանկայի հաշիվիտ։ Սավ ինչ է ասե բանկայի հաշիվիտ թիվը։ Օքե, սի ասե։ Սավ 50,000 կպավե։ 50,000։ Սի մար առադացը մարդու ձերկի չի պրնվիտ։ Okey si. Sabnaye, kezi su nazar kılırken, ima bankayı uçotso, aras gogosi, asi voç abaşkarat mekne, voç ındanikis megantam ne, barza bez, harazat ıngermene, inzi. Orunet, Beyrut kodzat çinim ne sazer. Sabor, yefor sab, tun ıskısis tramşayir, at hisun hazarin kısanın kazarı, Սարգ Մեսրոբին գնաց։ Այնadən ես Սարգ Մեսրոբը բացած եմ արդեն եւ կաներն որ սա աթիս 25000 Սարգ Մեսրոբին գնաց։ Մյուս 25000 նա լսա քույր մորիմոս ամեն ամիս եւ ամիս ամ կամ մակես մե $1000 $500 գուզե իրեն գնաց։ Եւ դվերչանա տրամը։ Ադամ գալիավա եւ որ սկսա ես տրամ շայեր 25000 Սարգ Մեսրոբի դվի իրանունով ֆոնդ կա իմա Սարգ Մեսրոբի մեջ եթե երտակ ֆոնդերը կարտակ եւ մնացած նա իր քրոջը ասի 3-4 տարի անցավ այլևս ինձ մետ ռամուզով չի գա քույրը
Ուրեմն ասի որ մեմ ասոր հաշիվը տանամ նայի չէ լավ որովհետև ամեն իմ դվածները ես կկրեմ եւ ուրեմն բացի դեսա որ օ թե 4000 դոլար գա եղեր կոմս չեք մտրեցի իրեն վերցեցի շնորհակալության նամակով ասի որ թե որ դու անգեծ բարեկամես ես քեզ 4000 գվերը տարցնեմ որ դվասի ավելացավ դվասի տրամել Եմ հաշիվը պակեցինք։ Պարկը դերոջը։ 4 տարիներ առաջ Բերուտ կացի, Բերուտեն Հայաստան մի երտայի, տոմսակներ ամեն եղաց էի մադրաստենի և այլը։ Բերուտի մեջ ես սորություն նեի դուներ այցելելու։ Եվ Մարանը Չոխաճյան ինձի կնգերանա դուներ այցելելու և կայցել էին։ Բայց շպախտաբար Այդ օրերում էլեկտրակայություն չկար, համար ասանսերները չէին աշխատել։ Ուրեմն ես պետք է 4-ար, 5-ար, 3-ար մակրցեի դուները։ Եվ ադան գալերի, հոգնած վերադարձանք Չորբաճյանես դունը, հոնգը գնայի, ես չերներ հոնգ գնայի, եվ Չորբաճյանես դունը 6-րդ հարկեր, հոնալ էլեկտրակայություն չկար, ասանսերը չէր աշխատել։ Ուրեմն 6-րդ հարկը ելա։ Ելա ներս մտա, որ սկս ցավը սկացի։ Մարան ցավը սկամ, որ ինչ է չեմ գիտեր, ռոպով տեղա, կնեց, սա որ մերը սա վաղա միջավես երտանք կնությունները, վաղա կնություններ կացնք եղանք, կնություններուն արդյունք դվա, որ ես արտատեք մանցուսածեմ, Եվ ամիջապես ինձ հիվանդանոց տարին։ 6 օր ինտենսիվ քեր մարգեցուցին Բերուտի մեջ։ Հայաստան երթալս անշուշտ ճուլի ընկավ, և ստիպեցա եթոս վերադառնալ, որպեսի հոսը լա գործողությունները, ասի գա անշուշտ 3-րդ գործողությունը։ Մեր ընտանիքի մեջ 4 նշանավոր գործողություններ եղած են։ Մեկը արպիի թայրոիդի գլանդերում համբիրը, որ իմ կանսերս թայրոիդներ ուներ, ադիկա հանեցիմ, ասկե 25 տարիներ առաջ, պարկը էրոջը, որ արպին դագամին գաբրի, և երկու անգամ դարպեր դարիներում ինձի open heart surgery էլին, երեկական երեկ փոխեցին, և աս վերջինը երեկ ստեպ տրին և pacemaker մտրին հոս։ Pacemaker-ը ինձի Եվ գայան գերտան չեմ գնար պանի մեջ են ասի, գողմ եմ պետք է ասնի, որդև ասի գա աղուկ գնե եվ որ ատեղ են ասի։ Ուրեմն, ով չեմ այսօր, ծերաչերն եմ, եվ ասսո պարկուտան։ Հիմա, վերջինը, մեր զրիկ վանիքներ, Վանիկը մեր 8-րդ տորնիկն էր, որ արմիկին ծնավ, ասկե կրետ է 3 ամիս առաջ, ծնել է մեկ շաբաթ վերջը, կնդեցա որ այսօր սիրտը վարգյանը 300 անգամ գդրոփե, ասի ոչ թե այսին նրսերը, քեղեցիկ նրսերը դեսնելով սիրտը գդրոփե, չէ, ադամ չէ, ինքը սիրտը շատ արագ գդրոփե, միշտ էր Բզիկի մասիրը վերջի իմացանք ասի գան ենք չէ ինդիներ աս պատմությունները, բետք է 140-150 դրոպե, ասորը 300 դրոպե։ Ուրեմն տեղեր, ինտենսիվ կեր, բարգիր, ատկե վերջը 4-5 անգամ նոր են ինտենսիվ կեր, մի քանի տեղ պոխելով, վերջամես տեղմը կդան, որ պարկ աստո, իմա մեկ ամիս է, սիրտը 140-150 վրա կդրոպե։ Պարկը դերոջը։ Սիրեններ, ասոն հրաշքներ են, իմ գյանքիս մեր գյանքի մեջ, ձեր գյանքի մեջ հրաշքներ չի գար, շատ։ Պարկպետ չէ դանքատ հրաշքներ ունում աշքներ, հետ կերաս։ Ամեն վարգյան, պարկ տանք լեղին համար, պարկ տանք Արուշին համար, Ոդեպ ամեն պան որ գրլա մեր գյանքի մեջ, ի վերջո պարի կործագից գրլա։ Եվ որ ինձի աթարտետեք եղա 6 օր ինտենսիվ կյար բարգեցա, ընտանիքես էր ու արդին աստեղ են գերացայն է, իրար գանցնին,
Dvas otanabilar nerzis bili kar vorzis yet pere yev asporor iranzun meçe. Adia pariye korzagitela, orada yes yega, vetkeranzı yela. Ya fima, atke verçuluş korzolukyum ya, gönnagi voknari korzolukyum yela. Adar votkeru savna lanzut, as polorin amar asso arkudam. Hima yes norokvats marten. Ոչ թե միա խոսքով, պարկեզներ վերջացավ։ Չէ, դերոջը պետք է ծառայենք մենք։ Վկայելով, եկեղեցին մեծ ծառայելով, այցելություններ ունելով, տելեֆոններ ունելով, նամակներ կնելով, իմեյլներ վրգելով, պետք է դերոջը ծառայենք։ Ադոր համար է, որ դերը հրաշքներ գործի մեր կյանքերում մեջ։ Եվ եթե ձեր կյանքերում մեջ նա հրաշքներ գործած է, որ գործած է, կվկայեք ադիկա, դերոջը ծառայեցեք։ Այդ է երախտագիտության փաստը, հավացույցը, դերոջը ծառայեցեք։ Եվ դերը միտորտեցես, հավորդ։ Ենտովար այլ կեզի պարկուդամ այսօրվան համար, եվ պարկուդամ որդուն հրաշակործ ասված ես եմ տուն մեզ լեսակ լեսակ պարիքներով շպացուցած ես ծևովմը, Եմ ենք երախտաբար դենք եզի, ամեն վարգյան շողակարթյուն դայտնենք եզի, ոգնեմ եզի, որ այդ երախտակիտությունը կորզնական ավես ծույս տանք, մեր ծարայթյամը, մեր սիրովը, մեր սուրբ կյանքովը, մեր վգայություններովը, մեր քեզի համար ապրերովը, մեր կյանքի երբ կերգարես, մեր կյանքի մեջ երբ հրաշքներ կկործես, մեզի առողջություն գուդաս, բարիքներ գուդաս, Գագենգանես, որ մենք ադոր փոխարենը քեզի տանք։ Ոչ թե այդ մեկ տաղանդ դված անցիդ մեզ, որ երտա իր տաղանդը հողին տանքը թաղե, եւ վերատարնա, ասե որ քու դվածը ես քեզի վերատարցնեմ, այլ այդ հինգ երկու արմոնում մեզ, որոնք իրենց դվածը գտնաբատկեցին եւ դերը ուրախացին։ Մենք ուզենք քեզ ուրախացնել, մեր հարապանության խոսքերը և գործերը ընդունե կուպարտիտ համար դեր Իսուս ամեն։